Սիրելիներս, ողջույն, ողջույն, պատրաստելու եմ մալականի թթու կամ ինչպես մեր լորվա մարզում են ասում, պատրաստելու ենք չորաթթու, ուրեմն ինչ է ինձ անհրաժեշտ, չորաթթու պատրաստելու համար անհրաժեշտ է գազար, որն արդեն քերել եմ կորյական այսպես երկար քերիչով, որ կաղամբի հետ համահունչ լինի, անհրաժեշտ է լինելու նաև սամիթի սև, դափնուտերև, աղ, համեմունքներից կարմիր պղպեղ եմ դնելու և կլոր պղպեղ եմ դնելու։ Հիմա թթուն կտրտելու համար աշխատելու ենք կտրտենք շատ բարակ և երկարավուն։ Ես օգտագործում եմ այսպիսի սովորական դանակ, անկեղծ ասած քերիչ էլ ունեմ, բայց դանակով ավելի հարմար է լինում, ավելի արագ է ստացվում։ Հիմա ամբողջը այսպես շատ բարակ ու երկարավուն պիտի կտրտենք, այսպես լնայք, ինչքան ինքը լավ է լինում։ Հիմա բոլորը կտրտեմ, վերջացնեմ և շարունակեմ։ Ամբողջը այսպես գեղեցիկ ու սիրուն կտրտելուց հետո, տարած փոքր էր, երևի փոխեմ, որ ավելի հարմար կարողանամ խառնեմ։ Հիմա սկսում ենք արդեն մեր համեմելու գործընթացը, դնում եմ մի 3 հատ դափնուտերև, մեր մոտ ավելացնում ենք նաև սամիթի պարտադիր 4 սեր մեր, ոչ թե թարմ սամիթը, այլև հենց անմիջապես 4 սեր մերը, ավելացնում ենք փոքր քանակությունով գթալ գթալու կես, իհարկե թեյի գթալ, կարմիր պղպեղ և մի 3 թեյի գթալ է շաքարավազք ավելացնեմ, 3 դեռ մի քիչ էլ ավել, որից հետո աղն եմ անելու, աղը ձեռքով եմ անելու, որ չշփոթեմ, չափը ճիշտ լինի, և այսպես ձեռքով իրան լավ տրորելու ենք, այսպես ասաց, որ բոլոր համեմունքները խառնվեն իրար, նայեք ինչքան երկարավուն սիրուն կտրտել եմ։ Հիմա այսպես մի լավ խառնեմ, այսպես լավ խառնելուց հետո արդեն մեր չորաթթուն ունենում է այսպիսի տեսք և արդեն ինքը պատրաստ է, որպիսի լցնենք տարաների մեջ։ Հիմա մի վարկյան լվացվեմ, լցնելու եմ սովորական 3 կիլոգրամանոց տարայի մեջ, այսպես, էլ արդեն սեղմելու կարիք չի լինի, քանի որ ես նախորոք տրորել եմ, որպիսի բոլոր համերը համենվեն և մեր թթուն ստացվի ճիշտ և որակյալ։ Հիմա լցոնեմ և տարայի մեջ լցոնելուց հետո տարայի գլխին այսպես դնում ենք թանզիֆի մարլայի կտոր, այսպես ասաց, որպիսի իրաթթվեցման ժամանակ ջուր է առաջանալու, հաճախակի մարլյան կամ լվանանք կամ փոխենք, չգիտեմ, առաջացած փրփուրը մարլյայի վրա հավաքվի, իսկ ավել նորդ ջուրը հոսի այս խորը ափսեի մեջ, այսպես ասաց, ճիշտ է, իմ մոտ տարան կիսատ մնաց, քանի որ ես
փոքրիկ գլուխ էի նախընտրել, ես պատրաստում եմ փոքր չափաբաժիններով, օգտագործում ենք կիսաթարմ վիճակով, հիմա մի 3 օր հետո կհանեմ վրան, կլցնեմ մի քիչ բուսայուղ և մանր կտրտացող, ունենում է արտակարգամ, այնպես որ խորհուրդ կտամ, այդպես էլ փորձեք, եթե նկատեցիք, յուրահատուկ բաղադրատոմս չուներ, համենայն դեպս բաղադրիչները կթողնեմ տեսանյութի ներքևում, հավանելու դեպքում լայքեք, բաժանորդագրվեք, արտահայտեք ձեր կարծիքները, կամ մեկնաբանեք, թե դուք ինչպես կպատրաստեք, դուք ինչպես եք անվանում, ես լսել եմ, որ ասում են կամ մալականի թթու, մենք էլ ասում ենք մեր լորվա մարզում չորա թթու, ինչ եվ է, այսօրվա համար նախատեսել էի այսքանը, մինչ նոր հանդիպում։